բաշխում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի 1919 որոշմամբ փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Զարուի Բաթոյան։ Խնդրեմ, տիկին Բաթո։ Շնորհակալ եմ։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծով առաջարկում է հայենական մեծ ծատերազմում տարած հաղթանակի 75-ամյակի արդիվ վետերաններից յուրաքանչյուրին հատկացնել 400.000 դրամի չափով որպես գնահատանք նրանց ունեցած vastaki եւ որպես սոցիալական ապահովման միջոցառում։ Առաջարկը ներկայացվել է հัฐանագի եւ խաղաղության ու հանրապետության տոներին նվիրված միջոցառումների նախապատրաստման եւ կազմակերպման միջգերատեսչական հանձնաժողովի կոգմից եւ մեր տարեկան բյուջեյում վերաբաշխում իրականացնելու միջոցով։ 000 000 մենք 60 86 միլիոն դրամ ենք հատկացնում այս միջոցառմանը եւ քանի որ այս տարի արդեն հայտնի արտակարգ դրությամ պայմանավորված մենք նաեւ հանրային միջոցառումներ Ունենալու, պարքև պարքև ենք ունենալու ոստի այս համեստ parkevatrumը կարծում եմ որ իևս մեկ անգամ կհիշեցնի մեր վետերաններին որ կառավարությունը ուշադրության կենտրոնում է պահում իրենց եւ հիշեցնեմ որ սա միանվակ parkevatrum է բայց 2019 թվականից մենք արդեն կրկնապատկել ենք նրանց ամենամեծ parkevavճարը 50000-ից այն դարձնելով 100000 դրամի այսքանը խնդրում եմ հաստատել Շատ լավ, հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ այս այսօր Հայաստանում կա 287 պատերազմի վետերան, եւ նրանց յուրաքանչյուր այս որոշման արդյունքում կստանա 300.000 դրամ ապահովավճար։ Հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ որոշումը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդդիմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։